Շնորհակալություն, պարոն Արամյան, մարմասը ներկայացնելու եւ նաեւ մեր արցային անդրադառնելու համար։ Ես սուղակի երկու պարզաբանման համար հարց ունեմ։ Առաջինը նշված է, պարոն Արամյան, ծխելու դեմ պայքարի քարոզարշավն իրականացում, այստեղ 100 միլիոն դրամ է նշված։ Այո։ Եվ կենտրոնի անվանումն է, այսինքն հանրային կապերի եւ տեղեկացիան կենտրոն։ Խնդրեի սուղակի ներկայացնել, թե թեմատիկան, այսինքն ոնց ենք մենք որոշում, մենք ամեն տարի նույն թեմայով ենք տալիս, թե հնարավոր է այլ թեմաների նույնպես ֆինանսավորում տալ, այսինքն ես դրամաշնորհների տեսքով եմ ինչքանով որ ես գիտեմ, եթե ոչ քնթրեի պարզաբանել, եւ մյուսը այստեղ հետբուական ուսուցում ստացող մասնագետների թիվը, մագիստրոսների թիվը, միտեղ 76 է գրած պարոնը, միտեղ 71, բացի կառավարման ակադեմիան ինչ որ այլ ով այլ բանկա, թե կառավարման ակադեմիային վերաբերում։ Եվ երրորդը, ինչքանով որ ես տեղակեմ, հանրային խորհուրդը նույնպես ֆինանսավորում է նախագահի աշխատակազմի կողմից։ Այստեղ ես փորձեցի գտնել պահպանման ծախսերը, չգիտա, եթե հնարավոր է հանրային խորհրդի պահպանման ծախսերը թիվը ինչքան։ Շնորհակալություն։ Շատ լավ, ես ուրեմն նախ թվականակի մասով ասեմ, ճիշտ թվականակը պարոն Մարոյան, դա 76-ն է, մենք ունենք այդ պատվերով պետպատվերով 38-ական տեղ նախատեսված առաջի և երկրորդ կուրսի մագիստրատուրայի համար, նշեմ, որ նաև այդտեղ կրթաթոշակը, սա նաև կարևոր է իմանալու համար, կրթաթոշակը վերջին 4 տարիների ընթացքում չի փոխվել, դա 43,800 դրամ է, և դրանով ածանցված որևիցե փոփոխություն չի կատարել, բայց ճիշտ թիվը 71-ը երևի թե վրիպակի 78-ն է, 76-ն է ներողություն։ Հանրային խորհրդի հետ կապված ես պետք է ինձ մոտ ունենամ, իհարկե ամբողջությամբ դա մեր բյուջեով է արտացոլվում, ամբողջ գումարը, ես ասեմ, այնտեղ հաստիկների թվականակը մոտավորապես 8 աշխատող են հանրային խորհրդի կազմում, ամբողջական գումարը մոտավորապես 40 միլիոն դրամ է կազմում։ Եթե ձեզան հետաքրքրում է ավելի բացվածքը, ես ավելի բացված կարող եմ ձեզ ներկայացնել։ Ինչ վերաբերվում է ծխելու դեմ 40 միլիոնը այսօրվադրությամբ կատարված ծախսն է դնակ, ինչ վերաբերվում այդ դրամաշնորհին, ասեմ գործընթացը ոնց է, մենք ունենք նախագահի կարգադրություն, որով որ յուրաքանչյուր տարի, ճիշտ եք նկատում, մենք ունենք 100 միլիոն նախատեսած, ընդ որում այստեղ մի փոքր ավելի ընդլայնվել է ոչ միայն ծխելու դեմ պայքարը, այլ նաև երկրորդ կոմպոնենտ է ավելացվել, նաև շրջական միջավայրի պահպանությունը, այս երկու խոշոր կոմպոնենտները, որ բավականին կարևոր է, որ հանրային իրազեկությունը բարձան, դա խորխային պրոբլեմները, ընդ որում միջազգային փորձագետները փաստում են, որ այս մասով եւ ծխելու դեմ պայքարը, որը հետագայում դեմոգրաֆիական խնդիրներ է առաջացնում, գոտնը դեգրադացում է նաեւ սնորսերունդը, մանավանդ երիտասարդների եւ կանանց մոտ խնդիրներ է առաջացնում եւ ծնելության եւ առողջական եւ վերարտադրության մասով, հիմնականում մոտեցումը նաեւ որ հանրային իրազեկվածությունը պետք է բարձր, դրա համար ամեն տարի մենք դա իրականացնում ենք, նոր միջոցառում, որը շրջակա միջավայրի պահպանությունը եւս կարեւոր է, բայց ամեն դեպքում մենք փորձենք եղած միջոցների շրջանական փոփոխություն չանենք, այսինքն նոր կոմպոնենտ ավելացրեցինք, բայց գումարը թողեցինք նույնը, ընդ որում անվանակարգերն էլ մեծացրեցինք եւ փորձեցինք, որ այն հասարակական կազմակերպությունները, որոնք դառնում են հաղթող այս մրցույթին, որոնք գիտեք, սա նաեւ կարգավորված է նախագահի հրամանագրով 2008 թվականի, այն նրանց թվականակը եւս մեծանա, այսինքն շարունների թվականակը մեծանա, ես ձեզ բերեմ այսպես մոտեցում թվերը, օրինակ 2013 թվականին հաղթող ճանաչվածները մոտավորապես եղել են 20-ի կարգի, 2014 թվական 13 թվականին 12-ին տեղել է 24 կարգի և 2013-ին մոտավորապես 35 կարգի, այս տարի մենք արդեն ունենք 81 հաղթողներ ճանաչված հասարակական կազմակերպություններ, ընդ որում դիմորդն դիմումատուների քանակը հայտեր ներկայացնողների 212 է, սա փաստում է մի մասին, որ գործընթացը կատարվում է բավականին թափանցիկ և հասկանալի, ընդ որում մենք նաև անվանակարգերն ենք մեծացրել այդ երկու ռակուրսներով, այստեղ ավելացվել է ևս 3 անվանակարգ, մեկը ես արդեն նշանցի բնապահպանության ոլորտին վերաբերող անվանակարգն է, մենք ցեղասպանության 101-ի տարելիցին ընդառաջ ենք անելու գնում, այստեղ ևս անվանակարգ է
նախատեսված եւ մեր օրա հերոսների փառաբանման ուղված տեղակայք որ նախագահը մեկ անգամ հանդիպման ժամանակ դրա մասին խոսեց որ կարեւոր նաեւ գործընթաց է որ մեր մտածելունդը եւ ընդհանրապես մեր ազգաբնակչության տեղակ լինի մեր օրյա հերոսների մասին իրենց կատարած հայրենի վեր գործունեության եւ այլ մասին